Այժմ մենք գտնվում ենք Նինոց Մինդայի նորակառույց այգում, որտեղ այստեղ կրկին անկարգ վիճակ է, սակայն այս անգամ պատճառը թափառող շներն են, ոչ թե մարդիկ։ Ինչպես գիտենք, այգիները խնամվում են պարբերաբար։ Մեր քաղաքը բարեկարգվում է տարեց տարի։ Աղբանոցի վերածված այս հատվածը այսօր դարձել է հանգստի վայր ինչպես փոքրիկների, այնպես էլ մեծահասակների համար։ Բայց արի ու տես, որ բացի թափառող շներից, մեր բնակիչներն էլ են սկսել արդեն ավերել այն։ Ինչպես կենտրոնական այգում, այստեղ ևս նստարաններն ու աղբամանները արդեն հայտնվել են մանկական ատրակցիոնների տակ։ Հարգելի բնակիչներ, միթե հաճելի չէ ունենալ բարեկարգ միջավայր։ Եկեք հարգանքով վերաբերվենք այս ամենին, չէ՞ որ կառուցված է մեր ու մեր երեխաների համար։